Լիլիթ Տեր-Վարդանյանն եմ, 29 տարեկան եմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, մասնագիտությամբ էկոլոգ-քիմիկոս եմ, ցանկային տարիների ընթացքում հասկացել եմ, որ մտքով, հոգով, մտածողությամբ եւ կոճմամբ երկչուհի եմ եւ երգահան։ Նախասիրություններ շատ ունեմ։ Կարող է հյուրասիրությունը համարվել հոբի։ Եթե այո, ապա դա իմ ամենասիրելի հոբին է։ Սիրում եմ համեղ կերակուրներ պատրաստել ու ընկերներիս հյուրասիրել։ Նրանք միշտ ասում են, որ ես լավ տնային տնտեսուհի կդառնամ, բայց առայժմ դրա մասին չեմ մտածում։ Առայժմ կբավարարվեմ փոքրիկ հյուրասիրություններով։ Հիմա ուզում եմ լավ երգչուհի դառնալ։ Իսկ հետո թող որ լինի ընկերներիս ասածը։ Խնդրում եմ, ասեք, ուզում եք։ Անկեղծ ասած, ոչ, բայց շատ ուրախ եմ այս կապակցությամբ, քանզի բեմը ինձ համար միշտ հաճելի է, բեմին բարձրանալը։ Ես պատկերացնում եմ, ինչու Լիլիթ այդքան էլ չի ուզում, որովհետև ունի շատ մեծ ու լավ խումբ, որը եկել է իրեն ոգևորելու։ Դե տեսնենք ինչպես ենք ոգևորում, զուգեցում ենք։ Հայաստանի ձայնը նախագծին մասնակցում եմ, որպեսզի հղկեմ իմ մեջ երգչուհու, երգահանի բոլոր հմտությունները, ավելին ձեռք բերեմ եւ ավելին ասեմ։ Поняла, как надо себя вести. Так стильтар, как это. Апрес. Артен Лававор проекту мы шноравором маэстро и модек. Но танеров мигер кекескянку. Что я говорю? Вот я про себя подумала, она мои мысли просто озвучила. Ну, сейчас, ты кайфовать, Анна, или сейчас, горцери, вах, сейчас. Извини, пожалуйста, надо кайфовать, реально. Нет, конечно, надо кайфовать. Вот. Человека вокал безупречный, слух безупречный. Но ни мурашек вот этих, у меня и веснушек даже нет, чтобы двигаться. Когда мне было 13, 14, 15, я пела такие произведения, очень серьезные. Я пела их безупречно, без единого фальша, брала самые высокие ноты. Но это было настолько неинтересно, это была моя самая большая проблема. Несколько лет потратил один человек на то, чтобы заставить меня выражать эмоции, чтобы вы сами кайфовали на сцене, и чтобы мы кайфовали, и чтобы вот этот вот кайф стоял в воздухе, и чтобы все четыре человека повернулись к вам. Меньше обращайте на вокал, двигайтесь легче. Спасибо. Хорошо? Спасибо. Пожалуйста, поработайте. Обязательно. Մեկ բառ ուղակի ձեզ կարող եմ ասել, այս երգը այնպիսին է, որ դուք հենց առաջին բառը, այդ my love, հա, այդ բառը։ Հենց այդ բառը
կարող էիք երկել եւ մենք բոլորս պատտվենք, որովհետեւ հետո գնացիք դեպի այդեղ։ Շատ ճանաչված գործ է, էլի։ Հա, ուտը ինքը շատ ճանաչված, արդեն սիրված է, արկեստրը հիասքանչ նվագում է։ Ինչ ասեմ։ Շնորհավորում ենք։ Նայեք ովքեր են նվագում, իրանց հետ անգամ մենք ենք երազում, երգենք։ Այնպես որ այստեղ պետք է ուղակի drive-ով ու տենց էմոցիոնալ եք։ Ես ձեզ շնորհավորում եմ, դուք մայեստրոյի մոտ եք։ Вот как раз маэстро есть над чем поработать, он тоже мучил меня вот с этими же проблемами, так что всё хорошо. Армен ջան, ասի։ Եղավազի ջան, արի ես քեզ ուղակի համբուրեմ, այդ կամ։ Молодец. Браво. Ամենաեական բանը կիրթ մարդը, կիրթ երկեցողությունը եւ ներքին կրթությունը։ Այսպեսին է մեր Լիլիթ, Տեր Վարդանյան։ Կեցես Լիլիթ, սրտանց շնորհավորում եմ։